Ես պատուհանները դեռ չեմ տանել։ Լրիվ ես պատուհանները պայթեցրած ա։ Այդ դեռ մեզ մեր պատուհան չկա։ Ես այ մեշոկներով հավաքել եմ այ։ Դեռ մեզ նույն շուշայ այ։ Հավաքել եմ ստիտրը որ տանեմ քա։ Արի ասեմ թե որ Աստեղ էս կրմուծած, այդ պատուհաններով սկսված։ Այ, այ ես։ Ես քանի դեղացը, որ դեղացը, որ դեղացը։ Եկ, պապը տենում ես, մի հատնել ընդեղ ախապած, ստեղ երկու հատ ախապած, մեկը էր սա։ Աստեղ ախապել, Ահա կենտերը, որ պատային էր մարդին։